Ձեզ ինչ տեղեկություններ են հայտնի, ինչի համար են այս ամենը արվում։ Դե պարզ չի ինչի համար են անում, մարդը երեկ թուղթ հրապարակեց, ինչ որ, չգիտեմ, թղթի կտոր է հրապարակել, ինչ որ աբսուրդ բաներ են ասում։ Եվ դրա շրջանակներում հանձնարարություն է ստացվել ուժային կառույցներին, որ խուզարկություններ անեն եւ եթե մի քանի օր առաջ մարդկանց տանում էին քննչական բաժանմունք, տանում ոստիկանություն ավելի շուտ, հիմա արդեն մեր տեղեկություններով, օրինակ, Վարազդատին տարել են ԱԱԾ։ Մնացածի մասով այս պահին ինֆորմացիա չունենք։ Ռեպրեսիաների հերթական փուլն է։ Այս անգամ կարծում եմ, որ ավելի մասշտաբները մեծ են ու ընդգրկված է ուժային բոլոր կառույցը, ոստիկանություն, ԱԱԾ, քննչական բաժանմունք, քննչական կոմիտեն, այսինքն կարծեք թե տրամադրություն կա, որ այդ մարդկանց տանեն ԱԱԾ, հետագայում նաև որոշակի գործեր կարվեն։ Ծանրագույն հոդվածի մասին ենք ըստ էության խոսում, չէ՞։ Ում կողմից ծանրագույն։ Իրենց կողմից այդ ծանրագույն։ Մարդիկ բնականոն, առանց որևէ մի օրենք խախտելու, առանց որևէ մի, չգիտեմ, մի կետ խախտելու, անցած անգամ մոտավորապես մոտ թվերը, որովհետև ամեն անգամ թարմացվում են տեղեկությունները, մի 5 տասնյակից ավել մարդկանց տարել էին ոստիկանական բաժանմունքներ։ Այդ ոստիկանական բաժանմունքներ տանելուց հետո, քննչական գործողություններ կատարելուց հետո որևէ մեկի կողմից խախտում արձանագրված չէ, այսինքն սրբազան պայքարի աջակիցներից, թե ՀՅԴ ղեկավար կառույցի անդամներից որևէ մեկի կողմից հակաօրինական գործողություններ չեն կատարվել։ Պարոն Դանիելյան, ձեր կարծիքով ինչի՞ց է այս պահին իշխանությունը ահաբեկված, եթե հաշվի առնենք եւ Նիկոլ Փաշինյանի եւ իր կնոջ գրառումները եւ իրավապահ համակարգի այս գործողությունները։ Հայ ժողովրդից, հայ ժողովրդից վախենում է այս մարդը։ Ումից պիտի, ասենք, ես չեմ հասկանում, մի գործընթաց է գնում տեռորի, բռնությունների, որը որ նորանկախ Հայաստանի Հանրապետության մեջ աննախադեպ է։ Մարդկանց տներ մտնել, ասեն, որ երրորդ անգամ տանեն ոստիկանություն, ԱԱԾ, սա ինչի մասին է խոսում։ 37 թիվն է, էլի։ 37 թիվն է, եւ մարդը հիստերիկ էլի նոպաների մեջ հերթական SMS հաղորդագրությունն է ուղարկել, որ գնացեք ամեն գնով փորձեք ինչ որ մի բան գտնել։ Հիմա կարող եմ այս տնից մի հատ կետչուպ գտնեն, ասեն դա ուրեմն բան է, նպաստել է, որպեսզի Հայաստանում հեղափոխություն իրականացվի կամ, չգիտեմ, ուրիշ մի տան իր կամ պարագա կամ ծխամորճ, ինչ որ մի բան գտնեն, դրա վրա փորձեն անհիմն աբսուրդ ինչ որ մի բան կառուցեն կամ ինչ որ մի հատ գործ հարուցեն։ Պարզ է, որ որևէ բան չկա։ Լիներ այս ամիսների, տարիների ընթացքում, հաստատ իրենք պահը բաց չեն թողնի։ Ես նորից եմ կրկնում, ես կասկած անգամ չունեմ, որ սա հստակ ուղղորդված, պլանավորված եւ ամենաիշխանական վերին օղակներով պլանավորված գործ է, եւ իրենց գրառումները եւ իրենց այդ, չգիտեմ, A4 ֆորմատի վրա այդ ճղճիմ այդ մի քանի նախադասությունը կարան հիմք հանդիսացնեն, որպեսզի ռեպրեսիաների նոր փուլ սկսեն։ Բագրատ Սրբազանի հետ խոսել եք, դուք, Ոչ։ Դանիելյան, ներսում է։ Ոչ, ներսում ոչ մեկի հետ չեն կարողանում խոսանք։ Ես եւ իմ գործընկեր Հայկ Մամիջանյանը փորձել ենք ներս մտնենք, թույլ չեն տվել։ Ասենք, ազգային ժողովի պատգամավոր ենք ի վերջո եւ մարդիկ ներսն են եւ մենք պիտի առնվազը ներսում լինենք, որպեսզի տեսնենք, եթե քննչական գործողություններ են իրականացվում, մենք էլ ենք ուզում տեսնենք, եթե ինչ քննչական գործողություններ են իրականացնում, ինչ է արվում ի վերջո։ Պարոն Դանիելյան, մամուլը գրում է, որ Նիկոլ Փաշինյանը հրահանգ է իջեցրել թիմակիցներին, որ պատրաստվեն, որովհետև հոգևորականների վրա իրենք հավաքել են դոսյեներ, որոնք կհրապարակեն։ Մենք սպասենք այդպիսի մի լարված իրավիճակի ևս հոգևորականների հետ կապված։ Դուք երեկ տեսաք իր գրառումը։ Ես, ասենք, ճիշտ եք ասում, ամեն 10 րոպեն անհեթեթ աբսուրդ բաներ գրելով մարդը հստակ ասում է, որ ես չեմ հանդուրժելու Հայաստանի Հանրապետությունում ազատ խոսքի եւ նաեւ հետ չի կանգնում իր այդ մարազմատիկ հիմար այդ կպչուն մտքից, որ քանդելու, ավիրելու հայ առաքելական Սուրբ Եկեղեցին։ Այն մարդիկ էլ, որ կանգնում են ի պաշտպանություն հայ առաքելական Սուրբ Եկեղեցու, այդ մարդը համարում է օրենքից դուրս։ Ով որ կփորձի պաշտպանի, հայտարարություն անի, աջակցության գրառում անի, այս մարդը ասում է, ես հաշտ չեմ այդ ամեն ինչի հետ եւ Հայաստանում պիտի տիրի բռնապետություն։ Ես օգտվելով առիթից նաեւ ուզում եմ կոչ անել բոլոր այն իրավապաշտպան, կներեք, կազմակերպություններին, մարդու իրավունքներով զբաղվող, ուր եք, որտեղ եք, այս ամեն ինչի հետ դուք հաշտ եք, նորմալ է այս ամեն ինչ, ինչ որ կատարվում է Հայաստանում, Հանրապետությունում։ Նույնը նաև Եվրամիության դեսպանին, նույնը այլ ուրեմն երկրների դեսպանատներին։ Սա տոտալ բռնապետական ռեժիմին բնորոշ վարքագիծ է եւ պետք է սրա մասին կարծիք հայտնել, տեսակետ հայտնել եւ ի վերջո այս իշխանություններին իրենց տեղը ցույց տալ։ Հերիք եղավ, բոլ եղավ արդեն։ Բոլոր սահմանները, բոլոր չափերը այս իշխանությունները անցնում են։ Չկա մի գիծ, որ այս մարդիկ չփորձեն հատել։ Այս պայքարում, կրկնում եմ, այս պայքարը, որ սկսվել է, այս խաչակրաց արշավանքը, որ սկսվել է հայ առաքելական Սուրբ Եկեղեցու, տանուլ են տալու։ Իրենք չեն հասկանում, որ արդեն իսկ եկել է իրենց հետ հաշվարկի սկիզբը։ Եվ կրկնում եմ, այս ամբողջ մեր պատմության մեջ ով որ փորձել է հարձակվի հայ առաքելական Սուրբ Եկեղեցու վրա, այդ մարդիկ տանուլ են տվել։ Եվ ես համոզված եմ, որ այս հերթական ճակատամարտն էլ, որ նախանշում է, պլանավորում է, կազմակերպում է սույն անձը, ինքն է շատ կարճ ժամանակամիջոց, կարճ ժամանակահատված հետո ինքն է հայտնվելու այդ կարգավիճակում։ Ինքն է հայտնվելու այդ կարգավիճակում, որովհետև իր համար արդեն այլևս նշանակություն չունի 105-րդ անգամ է խախտում օրենքը, 106-րդ անգամ է խախտում օրենքը, 110-րդ անգամ է խախտում օրենքը։ Իր համար դա ոչ որևէ մի կապ չունի։ Ինքն էլ բացահայտ ասում է, ես իրավապահ համակարգին ցուցում եմ տալիս, գնացեք աշխատեք։ Սա արդեն քրեական հոդված է։ Ոչ մեկ իրավունք չունի ուղղորդելու իրավապահ համակարգին, SMS գրելու գործից հանելու, SMS գրելու այս կամ այն մարդու տները մտնելու, ձերբակալելու։ Այդ մարդը ասում էր, չէ, ազգային ժողովում ասում էր, պատվալներում եք հայտնվելու, պատվալներում եք հայտնվելու։ Բացահայտ նա ասում էր, պարոն Դանիելյան, այդ դեպքում ինչ է պետք անել, որպեսզի այս ճնշումները այլևս չշարունակվեն։ Պետք է համախմբվել, այս ուխտը բոլորի դռանն էլ չոքելու է, այն մարդիկ, որոնք որ մտածում են, որ դե գիտեք ինչ կա, այս օրինակ սրբազան պայքարի շարժման հետևից են գնում, այս կամ այն ուրեմն քաղաքական գործչի հետևից են գնում, մի օր էլ գալու են իրենց հետևից։ Ես չեմ հոգնի կրկնել, որ ասում են, ես եկան հրեաների հետևից, ես ասի հրեա չեմ, եկան կոմունիստների հետևից, ասի ես կոմունիստ չեմ, հետո եկան իմ հետևից, հետո գալու են բոլորի հետևից։ Եթե ազգային բարերարին, մարդուն, որը որ Հայաստանի Հանրապետության համար այդքան բարեգործական ծրագրեր է իրականացրել, հիմա տանում են եւ գիտեք, Արմավիր քրեակատարողական հիմնարկ տան, հետո տան այնուհետեւ ԱԱՑ, իրենց համար ինչ կա, ոչ կարմիր գիծ կա, ոչ բան կա, ասում են մենք հայ առաքելական Սուրբ Եկեղեցու հետևորդ ենք, բայց քանդում են եկեղեցին, ասում են բա մենք բան ենք, չգիտեմ, ինչ որ պետականության հիմքերում կանգնած ենք, էս ենք, էն ենք, բայց քանդում են պետականության հիմքերը։ Սա նաև կարծում եմ ծրագրի մի մաս է, փորձել այն ազգային ուժերը, որ կան, որոնք որ դիմադրություն ցույց կտան, այդ մարդկանց փորձել արանքից հանել, ադրբեջանցիներին բերել բնակեցնել։ Պատահական չէ Ջեյհուն Բայրամովի վերջերս կատարած գրառումը, որով որ ասում էր, որ 300 000 ադրբեջանցիներ պիտի բերեն բնակեցնեն։